Ողջույն հայ մարդ։ Այսուհետ հայ երիտասարդի խոսքն ենք հնչեցնելու, հասկանալու համար, թե ինչ խնդիրներ ունի այսօր մերօրյա իրականության մեջ ապրող հայ երիտասարդը, որոնք են հայկական իրական արժեքները, հայկական արժեհամակարգը, իրական այն բոլոր հուզող խնդիրները, որով ապրում է հայ երիտասարդը այսօր։ Խոսելու ենք հայ ինքնության մասին, խոսելու ենք հայկական կրթության, հայկական մշակույթի, հայկական արժեքների ու արժեհամակարգի եւ նաեւ մերօրյա վարվող արտաքին ու ներքին քաղաքականության եւ ընդհանրապես ամենի մասին, ինչը վերաբերվում է հայ ինքնության։ Առաջարկում եմ միասին լսենք հայ երիտասարդի խոսքը եւ փորձենք իրականում հասկանալ, թե որն է մերօրյա երիտասարդի, հայ երիտասարդի հոգսը, խնդիրը եւ փորձենք լուծումները գտնել միասին։ Սիրով հրավիրում ենք բոլորի դիտելու մեր հաղորդումը։